Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության հիմնադիր Վահագն Չախարյանին։ Շնորհակալություն, պարոն Չախարյան, հրավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հավելի համար, բարև ձեզ։ Պարոն Չախարյան, իրադարձությունները սկսենք թերևս վերջից, հա, ձեր կամք նախաձեռնությունը նախատեսել էր հեծանվագրող ազգային ժողովի դիմաց, սակայն մենք ականատես եղանք ոստիկանների գրոհին ձեր դեմ։ Թերևս ազատության հրապարակը առաջին անգամ տեսնում, հա, մեկ հոգանոց հանրահավաք, որը ցրելու համար ոստիկանություններ կուտակվել։ Ինչ տեղի ունեցավ երեք։ Ուրեմն, այսպես ասեմ, փաստորեն հանրահավաք չէր, ակցիային ուզում անեինք, բայց ոստիկանները ասում են, որ դուք հավաք եք անում, հանրահավաք եք անում։ Այո, ինչպես տեսանք, ոստիկանական ուժեր էին կուտակվել եւ հետագա պարզվեց, որ ոստիկանական ուժերը ամբողջ եւ կոնսերվատորիայի տարածքում են եղել եւ մինչեւ Բաղրամյան, այնտեղ արդեն տեսանյութերում կա, մինչեւ Բաղրամյան հարյուրավոր ոստիկաններ էին կուտակված։ Մենք ընդամենը խորհրդանշական ակցիա էինք ուզում կանեինք հեծանիվագրով Լանզարոտեի ազգային ժողովի վրա, որը պետք է, այսպես ասած, մեկ անգամ եւս բարձրաձայններ տեղի ունեցած անարդարությունը, սկսած Լանզարոտեի կոնվենցիայի վավերացումով, ավարտված Արթուր Ալեքսանյանի անօրինական ձերբակալմամբ։ Եվ տեսակ ոստիկանական ուժերը, այսպես առնվազն 10-15 մետր շարավիղով իմ շուրջ մարդ չկար, փոքր երեխա էր խաղում, տեսանք ընդեղ, որը հետագան պարզվեց Գարգորգիսյանի աղջիկներ, հա, եւ ոստիկանների պահանջը, որ հավաք եմ անում, դադարեցնեմ հավաքը, բացարձակապես անհիմն էր, բացարձակապես իրականության հետ որևէ աղերս չուներ, եւ ես հասկանում եմ այս ամեն ինչը ինչի է տեղ ունենում, ես հասկանում եմ, ինձ համար պարզ է, ընթացքում արդեն եւ հանրության համար պարզ կլինի, խուճապի մեջ է իշխանությունները, խուճապի մեջ են բացարձակապես, իրենք հասկանում են, որ շատ վատ քայլ են արել սեփական ժողովրդի, սեփական երկրի հանդեպ, եւ ստեղ մի շանս ունեին իրենք, եթե բարձրաձայնող չլիներ, եթե ասենք դա հանգիստ ասներ, եւ ցավոք, ինչպես հասկանում ենք, քաղաքական դաշտում իրենք փաստացի ունեին կոնսոլիդացիա, համաձայնություն, դե հիմա կարող է քաղաքական դաշտի շատ ուժեր հերքեն, ասեն նման բան չկա, ես ոչ մեկին չեմ մեղադրում, բայց ամեն դեպքում, ինչպես տեսնում ենք, քաղաքական դաշտը լուր է, սուսուփուս է իրենց այդ հանցավոր արարքի վերաբերյալ։ Մակ առավելագույնը, որ եղել է, 1-2 ոչինչ չասող հայտարարություններ, հա, ասենք կայքեջրում տեղադրված, որը որ իշխանության համար դա բացարձակապես նկատի ունեք Լանզարոտե կոնվենցիայի դեմ։ Նկատի ունեմ Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման դեմ, այսինքն ես գտնում եմ, որ կար ներքին համաձայնություն կամ մի խոսքով դրան մենք դեռ կանդրադառնանք, պարոն Չախալյան, սակայն երեք պատգամավոր Գևորգ Գորգիսյանը նշեց, որ ոչ իրավաչափ, հա, բռնի ուժը կիրառվել նաև Բելման ենթարկելու հետ կապված, սրա մասին կուզեի նաև։ Ուրեմն, այսպես ասեմ, ուղիղ եթե հատվեց եւ մենք չիմացանք ինչ տեղ ունեցավ։ Վերջի օրերին, եթե դուք հետևում եք, 4-րդ անգամն են ձերբակալել, 4-րդ անգամ են ձերբակալել, բոլոր ձերբակալությունների ժամանակ բացարձակապես ոչ իրավաչափ ուժ է կիրառվել ոստիկանության կողմից, բոլոր։ Եվ սկսեմ առաջինից, հա, երբ որ մայիսի 14-ին Արթուր Ալեքսանյանի դատն էր նշանակված, եւ պաշտպանող կողմը դիմել էր, որպեսզի ձերբակալության որոշումը ջերյալ հայտարարվի, միջնորդել էր, հա, իսկ մեղադրող կողմը երկու ամսյա կալանքեր ուզել, եվ հենց դադարությունը սկսվելուց առաջ, երբ մենք հավաքվել էինք, ես գնացել էի որպես, հա, Արթուր Ալեքսանյանի ընկեր եւ կամ հասարակական նախաձեռնության հիմնադիր, որպեսի այնտեղ ներկա լինեմ եւ հասկանամ, ինչ է կատարվում իմ ընկերոջ, հա, իմ զինագից ընկերոջ ճակատագրի հետ, տեսանք ընթացքում ոստիկանները շատ արագ սկսեցին կուտակվել, ոստիկանության, հա, ներկայացուցիչի պահանջները, ասենք 15 րոպեվա մեջ 15 տարբեր պահանջ են ջերցին, հա, մեկ ասում էին քաղաքական հայտարարություն ես անում, չի կարելի քաղաքական հայտարարություն անել արտակարգտերության պայմաններում, երբ որ դա աբսուրդ պահանջ է, ես պահանջեցի ցույց տվեք այդ բարետի որոշումը, ասեմ բարետը որոշում ունի, հա, ցույց տվեք, չկարողացա, մի խոսքով, այսպես, հետո լայվը անջատեք ուղի, եթերը անջատեք, չի կարելի ուղի, եթերը այսպես, երբ որ անիմը վերջում տեսանք, այնտեղ մոտավորապես մի 200-300 ոստիկաններ կուտակվել, կարմիր բերետավորներ, եւ փաստորեն ասենք
իրենց անհիմն պահանջը չկատարելու համար ինձ բերման ենթարկեցին եւ նմանապես անհիմն են եղել հաջորդ պահանջները ամեն անգամ եւ հասկանալի էր թե դա ինչի ստեղի ունեցավ որովհետեւ մարդիկ սկսեցին հավաքվել գիտենք շատ մեծ դժգոհություն կա շատ մեծ անգամ թունդ հեղափոխականների մոտ անգամ այն մարդկանց մոտ ովքեր գիտեք հավատավոր հեղափոխական են եւ հավատավոր իրենք պայքարել են հա որպեսզի այս հեղափոխությունը կայանա, իրենց կյանքն են դրել, որ կայանա, անգամ իրենց մոտ շատ մեծ հարցականներ կա, թե իշխանությունները, հա, սեփական իշխանությունները, ինչպես, ինչու այսպես թիկունքի ցարվածեցին իրենց, հա։ Եվ բնականաբար, երբ որ սկսվեց արդեն մարդկային հոսքեր կուզակվել, անցորդները, մարդիկ գալիս էին, ուղղակի մենք չենք ճանաչում իրենց, եւ ոստիկան իշխանությունները ստիպված եղան նման որոշում կայացնել եւ հապշտապ ինձ ձերբակալել անշուշտ այդ ժամանակ ինձ հետ 7 հոգու եւս 7 կամքականի ձերբակալեցին հետագայում սա տեղի ունեցավ մայիսի 14-ին հետագայում մայիսի 15-ին եւս 2 անգամ ձերբակալեցին ինչպես նշել է Ռուբեն Մելիքյանը 24 ժամվա մեջ 3 անգամ 3 անգամ եւ այս ամենը միանշանակ մի նպատակ է հետապնդում որ որպեսզի հանգարց այս մեր բողոքի ալիքը չվերաճի հա բազմահազարանոց հա հանրահավաքների եւ ինչպես գիտեք մայիսի 11-ին մենք արդեն պահանջել ենք որ այս ազգային ժողովը այլևս չի ներգայացնում Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չունի նրանց վստահությունը եւ պետք է այն ցրել։ Եվ այս պահանջը մենք մայիսի 11-ից բարձրացնել ենք եւ ասեմ շատ կարեւոր է ամեն ինչ սկսվել է հենց այս պահանջից։ Ամեն ինչ, երբ որ իրենք Լանզարոտեի կոնվենցիան այսպես ձևով ավերացրեցին եւ մենք նման պահանջ բարձրացրեցինք, իրենք մատնվել են խուճապի եւ այս անհետեւությունները, հա, շխտայական սխալները, որ իրենք անում են, ասենք ի՞նչ նշանակում հեզանիվով վարայերթի փորձ։ Ամոթ է, մարդ պետքա առնվազն գոնե պետքա իր երեխեքից ամաչի էլի։ Վաղը ո՞նց է իր երեխայի հետ հաց ուտելու, ասի ինձ վարայերթ հեզանիվով վարայերթի ենթարկում։ Ենթարկելու փորձ ա եղել, չի էլ կա բերել։ Ինչի մեջ մեղադրում են Արթուր Ալեքսանյանին։ Ինչի մեջ մեղադրում են Արթուր Ալեքսանյանին, հա, այսինքն դա աբսուրդ է, աբսուրդ է։ Այսօր Ազատության հրապարակում կամ քաղաքում տարբեր տեղերում, հա, տասնյակ քաղաքացիներ են, որ օրվա մեջ հեզանիվով քաշելուց ասեն կամ արքելակ չի պահում կամ ինչ-որ բան, եւ Մարթուր կապնում են կամ բան։ Դուք տեսել եք, որ աշխարհում, ամբողջ աշխարհում ինչ-որ մեկին դադեն այն էլ փորձի համար։ Հələ եթե կաբազ լիներ, միտեղ կարող է մտածենք, թե լավ մարդ, հա, ինքը մտածել է, որ հատուկ եկել, հատուկ իրեն խփել են եւ դրա համար գնացել որ։ Պարոն Չախարյան, ի վերջո ի՞նչ էր տեղի ունեցել իրականում, հա։ Նիկոլայ Բաղդասարյանը մեղադրում է Արթուր Ալեքսանյանին, այսպես ասած, հեծանիվով վրայարթի փորձ կատարելու մեջ։ Մենք Արթուր Ալեքսանյանից որևէ մեկնաբանություն այդպես էլ չկարողացանք ունենալ, որովհետեւ ձերբակալություն կալանավորում շատ արագ կատարվեց եւ նա այսօր անազատության մեջ է։ Դուք տեղյակ եք ինչ էր կատարվել պատգամավորի եւ Արթուր Ալեքսանյանի միջեւ։ Ուրեմն ասեմ ձեզ։ Մեղադրանքը, եթե անգամ վերցնենք, որ նման մեղադրանքով հնարավոր էր մարդու կալանավորել, կարելի էր մարդուն կալանավորել, չնայած մենք հակված չենք դրան, անհիմն է բացարձակապես։ Ինչպես գիտեք, այդ օրը շատ անակնկալ կերպով իշխող Իմքայլ Կուսակցությունը վավերացրեց Լանզարոտեի կոնվենցիան, մենք առավոտ շուտ Կիրագյուշ Երևան լսելով, որ անպայման իրենք վավերացնելու են, առավոտ շուտ, հա, հապշտապ հավաքվեցինք մի քանի հոգով, հա, մի 10-20 հոգի էինք։ Հավաքվեցինք եւ ազգային ժողով այցելող պատգամավորներին հորդորում էինք, որպեսզի ժամանակ տան այսօր այդ օրը չքվարգեն, ժամանակ տան հետաձգեն մինչեւ արտակարգ դերության ավարտը եւ սկսեն քննարկում հասարակության լայն շերտերը, որից հետո եթե գտնենք, որ մեր երկրի համար դա շատ կարեւոր է, եկամ կարևոր է եւ կքվարկենք։ Ինչպես տեսակ մենք միջև ակցիան չէինք ավարտել, դեռևս պատգամավորներ կային, որ այցելում էին գործի ուշացած։ Ներսից մեզ տեղեկացրին, որ վավերացրել են Լանզարոտեի կոնվենցիան, վավերացրել են։ Այստեղ միանշանակ տեսեք ինչ հարց կա, 10 տարի է այդ կոնվենցիան ստորագրված էր Հայաստանի կողմից եւ չէր վավերացվում։ Եվ միանշանակ շտաբելու կարիք, ոչ մեկ չի կարող ինձ ասել, որ շտաբելու կարիք կար, այն էլ այն օրերին, երբ ինչպես գիտենք, կորոնավիրուսի համավարակը, այս աղետը չոքել է մեր դռանը, ինչպես գիտենք, շատ այդ ուղղությամբ
պայքարը շատ անարդյունավետ է տանում, իշխանությունը շատ անարդյունավետ, աշխարհում կարելի ասել, որ ամեն անարդյունավետն է տարվում Հայաստանի Հանրապետությունում այսօր, եւ այդ պայմաններում, երբ որ ասենք մենք ցանկացած ռեսուրս պետք է ներդենք այդ համավարակի դեմ, հա, պայքարելու, մենք ասենք օգտագործում ենք եւ Լանզարոտեի կոնվենցիա ենք վավերացնում, երբ ժողովուրդը հացի խնդիր ունի, երբ ժողովուրդը, ասենք, այսպես ասած, ապագայի, հա, տեսան լավ ապագա տեսնելու խնդիր ունի, մի խոսքով, խնդիրների մեջ թաղված ժողովուրդը, երկիրը խնդիրների մեջ թաղված եւ հանգարց անգամ 5 օր ժամանակ չունենք, ենք այնպիսի դավավորությունը կարծես թե մեկը Արսեն Թորոսյանին խոստացել է, որ հենց Լանզարոտեի կոնվենցիան վավերացնեք, կորոնավիրուսը կավարձվի, եւ այսպես հապշտապ ձևով իրենք սա բերեցին եւ վավերացրեցին, դա մեզ համար բացարձակ անընդունելի է, Գերգին անգամ շեշտում եմ, ես սա շատ կարևոր է, իրենք հանցավոր դրսևորում են գործել սեփական երկրի, սեփական ժողովրդի հանդեպ, հենց այդ օրն էլ չխակերտավոր կայացավ Արթուր Ալեքսանյանի եւ Նիկոլայ Բաղդասարյանի հանդիպումը, այո, ես մի քիչ քնացի, որովհետեւ շատ կարևոր է այս ամեն ինչը Լանզարոտեի կոնվենցիայից է սկսվել, երբ որ իրենք վավերացրեցին, մենք որոշեցինք, որ ամոթի միջանցք ենք կազմելու, և երեկոյան տուն գնացող պատգամավորներին պետք է ամոթանք տանք, պարսավանք տանք և ասենք մեր հետագա անելիքների մասին, որովհետև որ անկախ նրանց արտակարգությունը թե չէ, մենք կամքը Հայկական Արժեքների Պաշտպանության կամք հասարակական նախաձեռնությունը ինքը հայտարարել է, որ ինքը չի լինելու հանդուրժողական որևիցե մի ապազգային դրսևորման հանդեպ, չի լինելու հանդուրժողություն, չենք դրսևորել հանդուրժողություն, չենք հանդուրժելու, և անկախ նրանից թե ինչ վիճակում կգտնվենք, մենք պետք է պայքարենք, հա, մեր հայրենիքի անելիքների մասին, երբ հավաքվեցինք և հենց այնտեղ հայտարարեցինք, որ անհապաղ պահանջում ենք անհապաղ ցերել ազգային ժողովը, 7-րդ գումարման ազգային ժողովը, այն այլևս չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը, և սկսեցինք ամոթանք տալ այն պատգամավորները, ովքեր դեմ էին քվեարկել, նրանց ողջունում ենք, ծափահարում ենք, իսկ այն պատգամավորները, ովքեր այո էին քվեարկել, հա, նրանց ամոթանք էինք տալիս, պարսավանք էինք տալիս, և Նիկոլայ Բաղդասարյանի հանդեպ տեղի ունեցել միայն դա, ամոթանք ենք տվել, այսինքն այդ պահին Արթուր Ալեքսանյանը տվել, որովհետև որ ինքը փախել է մյուս դեռնից, որտեղ որ մենք կանգնած ենք, ընդդեմ չէ, փախել է մյուս դեռնից, Արթուր Ալեքսանյանն է տաբելով քնածել և իրան ամոթանք է տվել, ասել է ամոթ ձեզ, և ասել է պետք է պատասխան տաք, բայց դա սպառնալիք չի, մենք բոլորին ենք ասում, և հիմա էլ եմ ասում, այո, պետք է իրենք պատասխան տան, սեփական երկրի, սեփական ժողովրդի առջև, օրենքի առջև, պետք է իրենք պատասխան տան, որովհետև որ սա ինչ արել են, սա հանցավոր դրսևորում է, հանցավոր, այո, իրենք ունեին լեգիտիմություն, բայց այդ լեգիտիմությունը մայիսի 11-ին վերջացավ, ավարտվեց, այս ազգային ժողովը արդեն որևիցե մի լեգիտիմություն չունի, քանի որ կարգնում եմ, իրենց ձայն չէին տվել, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց ձայն չէին տվել Լանզարոտի կոնվենցիան և այս այլասերվացությունները դաշտ բերելու համար, իսկ իրենք եկել են և այս իրենց լեգիտիմության բարձր աստիճանը մեր աշկը կոխելով, մեզ մունատ գալով փորձում են միմիայն այս այլասերվացությունները քարոզելու, վավերացնելու, այսպես ասեմ, նախկինները ինչ որ չէին կարողանում անեին, իրենց ոչ ժողովրդականություն, հա, իրենք պարզ է բոլորի համար, ոչ մեկի համար գաղտնիք չի, նախկինները չունեին ժողովրդականություն, եւ մի շարք երկրի համար եւ ժողովրդի համար ոչ բարենպաստ որոշումներ, որոնք պարտադրվում էին մեզ դրսից, նախկինները չէին կարողանում վավերացնել, եւ հիմա նորերն եկել են, փոխանակ նրան, որ երկիր կառուցեն, փոխանակ նրան, որ, հա, երկիր սարքեն, իրենք փորձում են այդ նախկինները չկարող, հիշում եք Կուտագայինը սկսվով, հա, նախկինները չկարողացան, իրենք միանգամից դա հասկացրին, ու այսպես հետո փորձում են այն, որ ինչ որ նախկինները չեն կարողացել, իրենք անեն, ես ուղղակի ափսոսում եմ, մանգես ափսոսում եմ հենց Նիկոլ Փաշինյանի համար եւ այս իշխող ուժի համար, որովհետեւ որ նման շանս, ես չգիտեմ, այլևս մի քաղաքական ուժ կունենա հետագա, թե չէ, նման շանս, երբ նախկինները շատ ալան թալանի են վերածել երկիրը, և եկել է մի ուժ, որը որ ժողովրդական սիրո, այսպես ոգևորության ալիքի վրա է եկել, և անկես իրենք շատ բան կարող էին անել մեր երկրի համար, հա, այդ ոգևորությունը, հա, համահայկական ոգևորություն կար, զարթոնք կար ազգային, եթե կոնսոլիդացնեին, հա, այդ կապիտալը իրենք կարող էին օգտագործել Հայաստանը կառուցելու, հզոր Հայաստան կառուցելու վրա, հա, բայց իրենք ինչ արին, իրենք իշխանության գալով գիսկ հաշեցին, ասացին, ով մեզ հետ չի, մեր թաշնամին, ուրեմն նախկինների է դա, մենք սպիտակ ենք, իրենք սև են,
Եվ վերջացավ, սկսեցին վերջ խնդրի լինել, հա, նրանց, ով որ ասենք 10 տարի առաջ կամ 10 տարի առաջ իրենցից մեկին նեղացրել են։ Փոխանակ նրան, որ ասեին, որ տեղ եք ինչ եղել եղել, հա, կամ չգիտեմ, հա, օրենքով պետք է բաժվի անշուշտ հանցագործը, բայց վերջ խնդրությունը մի բանն է, հանցագործը բաժել է այլ բանը։ Եվ իրենք այս ամեն ինչը տեսեք ինչ արեցին։ Ես ամեն անգամ մենք բարձրաձայնել ենք, որ մի մեսխեք հեղափոխության ռեսուրսները, մի մեսխեք ծառայեցրեք այդ ամեն ինչը, գիտեք, կգնագի դավաճանություն այսօր։ Անգեզ եմ ասում, ես ցավում եմ իրենց համար, որովհետև որ իրենք կարող են այդ կապիտալը օգտագործել եւ երկրում լուրջ բարեփոխումներ անեն, որոնցից կշահեր ամեն մի քաղաքացի, հա, իմ երեխան, ձեր երեխան եւ հենց Փաշինյանի երեխան, մի խոսքով բոլորիս երեխաները կշահեն։ Իսկ ինչ է տեղ ունեցել։ Խնդիրներ են մնացել են, ավելի բարդացել են, ավելի խորացել են։ Հա, փոփոխություններ կան մի քանի դրական, բայց բացասական ավելի շատ է։ Եվ ոչ մեկը չգիտենք, թե այս փակ շրջանից, հա, այս փակ շրջանից մենք երբ դուրս կգնանք, ատելության մտնել, որտե պարակտումը, հա, ճիշտ չգիտեմ, պատերազմի մեջ գտնվող երկրին այսպիսի պարակտում, հա, ում ջարաղացին ենք մենք ճուլեսնում, ում ջարաղացին ենք մենք ճուլեսնում, հա, մի խոսքով, պարոն Չախալյան, Ստամբուլյան կոնվենցիայի դեմ հազարավոր ստորագրություններ կային։ Լանզարոտե կոնվենցիան ըստ էության ոչ մի բանով չի զիջում, հա, Ստամբուլյան կոնվենցիային իր վտանգներով։ Այն դեպքում, որ այստեղ կոնկրետ թիրախավորված են երեխաները, ըստ ես ինչով էր պայմանավորված, որ այդ հազարավոր ստորագրողները, հա, ովքեր ասում էին, մենք չենք հանդուրժի, կպայքարենք եւ այլն եւ այլն, հիմա կարծես թե լուրը են եւ չկանգնեցին կամքի կողքին, որովհետեւ այս օրերին մենք տեսանք, որ միայն կամքը, հա, ոտքի կանգնեց եւ փորձեց ըմբոստանալ։ Հասկացա։ Չէ, հազարավոր այդ ստորագրողները, հա, իրենք իրենց տեղում են, իրենք ոչ մի տեղ չեն գնացել։ Ուղղակի կամքը դեռևս նման կոչով հանդես չի եկել։ Կարծում եք զուտ արտակարգ դրությամբ է պայմանավորված։ Միանշանակ, ես վստահ եմ։ Ես վստահ եմ, որ մարդիկ դուրս են գալու փողոց, ես վստահ եմ, որ մարդիկ չեն համակերպելու այս ամենի հետ։ Միանշանակ, եւ ասեմ, ձեզ ասեմ, ուրեմն Լանզարոտի կոնվենցիան եւ Ստամբուլյան կոնվենցիան դրանք տարբեր բաներ են։ Բայց անշուշտ Լանզարոտեի կոնվենցիան վտանգավոր է։ Բայց Ստամբուլյան կոնվենցիան մի բան է, Լանզարոտեի կոնվենցիան մի այլ բան է, բայց սա ես մեկ այլ անգամ շեշտեմ, կխոսեմ այս մասին։ Բայց քաղաքացիները դուրս են գալու պայքարելու եւ քաղաքացիները այսօր դուրս չեն գալիս պայքարելու, որովհետեւ մի երկու բանով, հա, արտակարգ դրություն է, տրանսպորտ չկա եւ մարդիկ օրվա հացի խնդիր են լուծում։ Դուք պատկերացրեք, չեք պատկերացնում, ինչ դժվար է քաղաքացիների մեծամասնությանը բացարձակ։ Շատ դժվար է։ Այսօր մարդիկ մինչեւ ուսերը, հա, խնդիրների մեջ են թաղված։ Ես 3 ամիսը շատ ծանր են ասել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Գուցե իշխող ուժը ինքը պարգևավաճառների բանի հաշվին ինքը լավ ապրում, բայց քաղաքացիների այդ 26000 դրամները, 30000 դրամները դա ոչ մի բան են։ Չեն կարող, մարդկանց չեն կարող փոխադուցել, հա, իրենց աշխատը։ Մի խոսքով, խնդիրների մեջ թաղված են մարդիկ եւ այսօր մի քանի հանգամանք կա։ Թե չէ, եւ նաեւ կամքը կոչ չի արել։ Կամքը չի արել, որ եկեք փողոց կամ էլեք փակեք, չէ։ Մենք հայտարարել ենք, որ արդարակ դրության ավարտից հետո մենք սկսենք պայքարը եւ ժողովուրդը դուրս կգա փողոց։ Միանշանակ դուրս կգա փողոց, ես վստահ եմ ավելի քան։ Երբեք ժողովուրդը դուրս կգա եւ ժողովուրդը չի հանդուրժելու եւ այս ազգային ժողովը լուծարվելու է։ Այս ազգային ժողովը հենց Լանզարոտեի կոնվենցիայի այս վավերացման հետևանքով ինքը լուծարվելու է։ Պարոն Չախալյան, դուք նշել եք, որ Արթուր Ալեքսանյանի քրեական գործից փորձում են այդ հեծանիվի, այսպես ասած, պատմությունը հանել եւ թողել միայն վիրավորանք եւ այլն եւ այլն։ Չեք կարծում, որ այստեղ եւս, հա, երկակի ստանդարտներ կա, որովհետեւ մենք ազգային ժողովից սկսած մինչեւ փողոց տեսել ենք հայհոյանքներ եւ այլն եւ այլն, ու դրանից հետո որևէ մեկը չի կալանավորվել։ Անշուշտ կա երկակի ստանդարտներ, ես մի քանի անգամ նշել եմ։ Մի քանի անգամ նշել եմ, կոնկրետ կամքի հանդեպ խիստ ընդգծված մոտեցում կա, ախտրական վերաբերվում կա։ Ես այս մասին 3 բարձրաձայնեցի նաև Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուների մոտ։ Ինչը դե, չեմ ուզում առադառնամ, բայց հիմա ինչ վերաբերվում, որ մեր հանդեպ ցուցաբերել են մայիսի 14-ից հետո, սկսել են մնացածի հանդեպ ցուցաբերել, հիմա ինձ էլ կանչել էին, հա, երբ որ առաջ նստեցրել են, ասում են, տեսեք, մնացածի հանդեպ նման վերաբերմունք կա, ասի նման մնացածի հանդեպ այս վերաբերմունքը հիմա է սկսել, 2 ամիս ու կես է արտակարգ դրություն է,
Անկամ մեր հանդեպ մայիսի 11-ին 12-ին մենք ակցիաներ ենք ունեցել ազգային ժողովի մոտ, նախագահանի մոտ, նման վերաբերմունք չի եղել, հա 13-ից 10 երբ սկսեց ժողովուրդը հավաքել տականալ, նոր այդ վերաբերմունքը սկսեցի կանել մեր հանդեպ։ Եվ հիմա որ ասում եք որ չէ նման քաղաքական վերաբերմունք չկա, տեսեք մնացածին են կանում, այն մնացածին անելը հիմա շատ բան կարող եք մնացածին անել, բայց դա մեր աշխարհի լույս չի տա եւ պետք է չի, մեր պետք է չի։ Տեսեք հասարակական, օրինակ Սահակաշվիլին, հա, հայատար գրքերը արգելել էս ճավակ, ինչի՞ սկսվավ։ Երբ որ ին բանդային քաղաքական գրառումը տպագրվեց Երևանում եւ գալիս էր ճավակ, այն ժամանակ արգելել էս։ Եվ որպեսզի ցույց տա որ դա իմ հանդեպը անձնականացված է քաղաքական վերաբերմունքը, սկսեց բոլոր գրքերը արգելել։ Բայց դա չի նշանակում, որ կոնկրետ իմ գրքի համար չարգելես, կամ նույն փաստաբանի հետ կապված, հա, երբ որ Ֆրանսիայից փաստաբան էին բերել իմ ընկերները, հա, ով պետք է պաշտպաներ իմ շահերը, եւ այդ ժամկետը ցակելուց հետո, հա, այնտեղ ինձ հետ բանակցում էին, փորձում էին առետուր անել, այսպես ասեմ, որ ես հրաժարվեի ֆրանսիական փաստաբանից։ Մի խոսքով, երբ որ արդեն ժամանակը ավարտում էր հա ու չէ ասելու, հա, դիմումին պատասխանելու, եւ իմ կողմից չկար համաձայնություն, ես կհրաժարվեմ, ուշ գիշերով, ինչպես գիտենք, վարացական իշխանությունը, հա, Սահակաշվիլի իշխանությունը արդարդ նիս գումարեց ազգային ժողովում եւ բանին օտարերկրյա փաստաբանների մուտքը Վրաստանի դատական համակարգ արգելեց օրենքով եւ դրա հիման վրա արդեն իմ փաստաբանի մեջից եւ այնտեղ ի՞նչ տեղի ունեցավ Հայաստանից եկած փաստաբանը, որը որ մինչեւ այդ օրենքը ընդունել էր, դիմումը տվել էր եւ պատասխան ստացել էր, ինքը մնաց որպես իմ փաստաբան, հետո չեղավ Ֆրանսիայի փաստաբանը Պատրիկ Արաբյանը, ինքը չկարողացավ արդեն ընդգրկվել, հետագայում ինչ եմ ասում, սա հետագայում արդեն բոլորին էլ պարզա չթողեցին, անգամ հետո Մերաբիշվինին ընկավ իր այդ օրենքի տակ, չթողեցին բոլորին, բայց դա չի նշանակում որ այդ ամեն ինչը չսկսվավ հենց մեր հանդեպ քաղաքական վերաբերմունքից։ Հիմա նույնն էլ ստեղ է, հիմա ինձ առաջոր ասում են, երբևէ կմտածեիք որ նույն իրավիճակը Հայաստանում եք ունենալու։ Չէ, անգլերեն ասած, չէ, բայց այս վերջի զարգացումները 17 թվից 16 թվից արդեն երբ որ նայում էի զարգացումները, արդեն պատկերացնում էի որ նման իրավիճակներ Հայաստանում էլ կարող են տեղ ունենալ, բայց ոչ թե իմ անձի հանդեպ, որովհետև ես չէի մտածում ես ամեն ինչ կթողնեմ եւ կգամ այստեղ պայքարելու, ես մի խոսքով սա արդեն այլ թեմա է։ Հիմա նույնն էլ ասենք, ասում են, տեսեք, հեզա հաջորդ դադին, ասենք, իր ուրիշների դադերին էլ չեն թողնելու հավաքվելու։ Հիմա շատ կարան, շատ բան չի, բան չի փոխի։ Հա, եւ ես հորդորում եմ իշխանությունները, որ նման բան չանեն, նման բան չանեն, մեկը չեն կարողանալու ապացուցեն, որ դա քաղաքական վերաբերմունք չի եղել կամքի հանդեպ, բայց մեր երեսից հիմա ուրիշներն էլ չտուժեն, էլի, որովհետեւ որ 2 ամիս ու կես է արդեն բանը, արդակարգ դրությունը 2 ամիս ու կեսից ավելի է, եւ նման բան չի եղել ոչ միտեղ, մայիսի 14-ից է եղել, հիմա մայիսի 14-ից հետո ում դադին էլ ինչ անեն, դա չի նշանակում որ նախկինում եղել է, որ նախկինում դատավարություններին չեն թողել մարդկանց, դրանաբար հորդորում եմ իշխանություններին ձեռնբան մնան, ավելի մի քիչ սառնուղեղ մտածեն, որովհետեւ որ այս սախալները շախտայական են, հա, սախալ-սախալի հետևից, տեսեք Լանզարոտեի կոնվենցիան վավերացրին, մի սախալը գնաց ու հիմա շախտայական սախալներն անում հեծանիվով վարայրտի փորձ, մեզ անիմ են ձերբակալել, մյուսների դատավարություններին մարդ չթողնել, եւ այսպես իրենք փակ շրջան կգնեն, եւ որը որ վստահաբար լավ բանի չի բերի, առաջինը հենց իրենց համար, մեր երկինը կտուժի, որը որ ոչ մեկը չեն կուզում, դրա համար հորդորում եմ, ինչ եղել եղել է, ինչ եղել եղել է, թողնենք, թող ասնի, մենք մեր պայքարը շարունակելու ենք մեր իմացած ձևերով, հա, համանդրության շրջանակներում, եւ միանշանակ Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման հետ մենք չենք համագերվելու, այս անարդարացի, այս ոչ լեգիտիմ, հա, այս դավադրաբար, հա, սեփական ժողովրդի թիկունքից մի խոսքով։ Իդեպ սահմանադրության մասին, սահմանադրական դատարանում փոփոխությունների վերաբերյալ, հա, կամքը նույնիսկ շտաբ էր, այսպես ասած, ձևավորել, ոչի, սակայն պարզվեց, որ սահմանադրական հանրաքվեն, այսպես ասած, սահմանադրական դատարանի փոփոխության, հա, կազմի չի լինելու եւ փորձում են, այսպես ասած, ազգային ժողովում անցկացնել։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալի եւ արդյոք պայքարի մի ճակատել այս ուղությամբ ձևավորելու եք թե ոչ։ Ուրեմն տեսեք, երբ կամքը ձևավորեց բոյկոտի շտաբը, մենք մեր ձևավորելու, հա, շարժարիտներից մեկն էլ նայր, որ մենք ասում էինք, որ պարզապես չի հանրաքվե անել,
որբիսի ես խնդիրը, եթե կաճապնաժամ լուծվի, հա, առանց հարակվել կարելի է այս խնդիրը լուծել, հա? Եվ իշխանությունները այս ժամանակ չեն համաձայնվում, ասում են, չէ, միայն հանրակրվեով, ինչպես գիտեք, իշխանությունները միշտ վերջում են համաձայնվում։ Հիմա այս պահին մենք այդ առումով չենք մտածել դեռևս, չենք մտածել։ Այստեղ միանշանակ մենք խնդիր տեսնում ենք Վահե Գրիգորյանի անձի մեջ։ Մենք հասկանում ենք, որ Վահե Գրիգորյանը չի կարող ներկայացնել ու պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը եւ հայ ժողովրդի շահերը, հա, բայց միևնույն ժամանակ ասենք այնպես չի, որ Հրանտ Թովմասյանը շատ այսպես ամբիցիոզորեն ինքը պաշտպանում է կամ ինքը ինչպես հայտարարել է, ես խրամատն եմ, խրամատի մեջ եմ, վերջին խրամատն եմ, հա, որովհետեւ որ տեսանք հենց նույն Լանզարոտե Եգոմենցիայի շուրջ ամեն դեպքում ոչ համանդրական դատարանը եղավ իր տեղում, ոչ ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովը։ Ինչև է, այստեղ չեմ ուզում խորանալ, բայց թեև պարզվեց, որ առանց հանրապետության նախագահի ստորագրությամբ էլ անգամ կարող են անցնել։ Եթե չեմ ճիշտ ասած, հանրապետության նախագահան դեռևս չի ստորագրել, դեռևս չի ստորագրել, բայց ինչքան հասկանում եմ իր վրա ճնշումները մեծ են, որպեսզի նա ստորագրի, չստորագրելուց հետո, այո, 3 օր հետո կարող են էլի կվավերացվի, բան կլինի, վավեր կլինի, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, հանրապետության նախագահը ինքը իրեն հերու կպայ մի գործընթացից, մասնակցությունից, որը եղել է սեփական ժողովրդի թիկունքում, հա, դեռ հույսներ չեք կորցնում նախագահի հետ կապված։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, սա առաջինը իրեն է պետք, առաջինը նախագահին է պետք, եւ անշուշտ մեզ բոլորս էլ մի գոնե դրական ազնաշան կլինի, որ գոնե իշխանության, հա, օղակները ոչ բոլորն են սեփական ժողովրդին դեմ, ինչ որ մի օղակ ամեն դեպքում պատրաստ է սեփական ժողովրդի ցայնը լսելու։ Պարոն Չախալյան, ամեն դեպքում կամքը անկախատեսելի է, հա, քաղաքական առումով, թե այս թիմում է, այն թիմում է եւ այլն եւ այլն, գուցե նաեւ դրանով է ձեր նախաձեռնությունը, այսպես ասած, ավելի վտանգավոր թվում իշխանության համար, որովհետեւ ձեր ետևում մարդիկ չեն տեսնում։ Նկատի ունեմ քաղաքական ուժերի։ Ուրեմն ասեմ, այո, ասես ասեմ, ես ճիշտ ասած ճիշտ եք նկատել, մենք ոչ մեկի հետ, այսպես ասած, չենք եւ ոչ մեկի դեմ չենք, սա շատ կարեւոր է, որ նշենք։ Կամքը վեր քաղաքական է, ինչպես հայտարարել ենք, եւ կամքի նպատակն է միայն ազգային արժեքների պաշտպանությունը։ Անշուշտ շատ են փորձում նորերը մեզ կապել հների հետ, հները մեզ կապել նորերի հետ, այսպես, քանի որ մարդիկ սովոր են հիմնականում, որ եթե ուշ կա դաշտում, անպայման պետքա, այսպես ասած, մեկի տակը լինի, բայց ասեմ, ճիշտ է, շատ դժվարությամբ, բայց մենք կարողացանք մարդկանց գիտակցության մեջ հասցնել, որ այո, հնարավոր է Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի անկախ ուշ, որը եւ չի լինի ոչ մեկի տակ, եւ որը որ կներկայացնի միմյան Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերը, եւ կամքից որ վախենում են, այո, ճիշտ եք նկատել, կամքից վախենում են, ես կասեի անգամ սարսափում են արդեն որոշ ուժեր, դրանից որ մենք ոչ մեկի հետ չենք, մենք բացարձակապես, հա, մեզ կապնելու տեղ չկա, մենք կաշառակերության մեջ չենք եղել երբևիցե, մենք փողաշխատելու մեջ չենք եղել երբևիցե, մենք հանցագործ առևտուրի մեջ չենք եղել երբևիցե, հա, մենք անգամ սյուրիներ չունենք մենք, հա, այսպես ասեմ, եւ մեզ ոչ մի տեղ մեզ չեն կարողանում, չունենք կապնելու ոչ մի բան, եւ դրանից ելնելով իրենք եւ հասկանում են, որ սա ժողովուրդը սկսում է տեսնում, ա ժողովուրդը մեծամասնությունը տեսնում է, եւ այս հրանից այդտեղ իրենք սարսափում են, եւ նաեւ մեր ուզածը, հա, մեր պահանջները մենք երբևիցե չենք շահարկել ոչ մի հարց, հա, մենք ասել ենք իշխանություն, ընդդիմություն, չգիտեմ, սև, սպիտակ, մոխրագույն, եկեք համատեղ, հարցեր կան, ազգային հարցեր կան, որտեղ մենք բոլորիս ուժը, որ իրար գումար ենք, էլի դժվար է լուծել, եկեք համատեղ այդ հարցերը լուծենք, անշուշտ պետքա լինի քաղաքական տարաձայնություններ, միանշանակ դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, բայց պետք է լինի նաև կոնսոլիդացիա ազգային հարցերի շուրջ, հա, ասենք տնտեսությունը զարգացնելու շուրջ։ Ես չեմ կարծում, որ մի քաղաքական ուժ կա, որ չի ուզանա տնտեսությունը զարգանա, ասենք նաիրիդը վերագործարկելու շուրջ պետք է լինի կոնսոլիդացիա, ասենք Արցախի շուրջ պետք է լինի կոնսոլիդացիա, ավանդական ընդանեկան մոդելը պահելու շուրջ պետք է լինի կոնսոլիդացիա, եկեղեցին, հա, մեր ազգային եկեղեցին պահելու, հա, ամուր պահելու, հիմքեր ամուր պահելու շուրջ պետք է լինի կոնսոլիդացիա, pedagogությունը, հա, pedagogության հիմքերը ամուր պահելու շուրջ պետք է լինի կոնսոլիդացիա,
եւ ես չեմ կարծում որ այստեղ պետք է մենք իրար հա իրար վրա ցեղ շապրդենք անտեսենք եկեղեցու շա անտեսենք բանակի շա անտեսենք ավանդական ընտանեկան մոդելի շա ցավոք ցավոք մենք այս պայն չենք կարողանում համոզել քաղաքական դաշտին որ պետք է կոնսոլիդացիան տեղի ունենա եւ դեռևս չունենք այդքան ուժ որ ստիպենք բայց ես վստահ եմ որ գալու է այդ ժամանակը եւ որ ենք այնքան ենք ուզորանալու հայը հայաստանում այնքան է ուզորանալու որ մենք քաղաքական դաշտին ստիպելու ենք որ կոնկրետ հարցերի շուրջ լինի քաղաքական լինի ազգային համազգային կոնսոլիդացիա դա կարգնում եմ այդ հարցերն է հայրենիքի որևիցե մի մաս զիջման ենթակա չի ավանդական արժեքների հետ կապված որևիցե մի բան զիջման ենթակա չի մեր եկեղեցին ազգային եկեղեցին հա հիմքերը թուլացնելը զիջման ենթակա չի pedagogical հա pedagogical-ը եւ pedagogical ինստիտուտները հա pedagogical-ը պարող ինստիտուտները դրանց հիմքերը խարխլման թուլացման ենթակա չեն որը որ տեսնում ենք այսօր այդ ամեն ինչը մեր աչքի առաջ տեղի ունենում ի՞նչ է տեղի ունենում հա փաստորեն քաոսի են տարվում երկիրը տարվում է կառավարելի քաոսի եւ այդ քաոսին մասնակցում են գրեթե բոլորը հա Գրեթե բոլորը հիմա նստենք նայենք ում մեխնա շատ ում մեխնակի չէ այլ արդեն երկրորդ հարցնա անիմաստ է նաև եւ մենք վստահ ենք որ օրերից մի օր պետք է այդ կոնսոլիդացիան տեղի ունենա վստահաբար կունենա հենց այս գաղափարների համար այսօր կամքի ներկայացուցիչներից մեկը գտնվում է Կալանավայրում հա նույնիսկ վերադառնանք Արթուր Ալեքսանյանին Երևանից տեղեկություններ կար որ նա որոշել է հացադուլ սկսել ինչպես եք դուք վերաբերում ոքի այս տարբերակին ճիշտ ասած իմ անձնական տեսակետն է որ դերևս շուտ է Արթուրի որոշելիքն է Արթուրը պայքարող տեսակն է հայի պայքարող տեսակն է ինչ էլ որ անի մեր ընկերը ինչ էլ որ անի մենք ողջունում ենք ինչ էլ որ անի որովհետեւ որ վստահաբար հայրենիքի սիրուց իր քայլերը միմիայն դրդված են հա հայրենիքի սիրուց եւ Պահանջների մասին, երեք ինչպես գիտեք, ամբողջ օրը մենք մի քիչ այսպես խառնանք եղել, պահանջների մասին երկու շաբթի ավելի հստակ իմանանք ինչ պահանջ է։ Միանշանակ ես վստահ եմ, որ Արթուրը ժամ առաջ լինելու է մեր կողքին եւ այդպես էլ լինելու է, իշխանությունները չեն կարողանալու երկար պայել, այսպես անհիմն մեղադրանքներով, հա, ամեղ մարդում չեն կարողանալու մեզը չեն կարողանալու լրացնել։ Մենք տեսնում ենք զուգահեռ արդեն ոչ միայն պայքարը Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման դեմ է, այլև Արթուրի ազատման դեմ է։ Զուգահեռ ենք մենք այս ամենը տանում։ Քանի որ համ պետք է Արթուրի ազատման համար պայքարը չտուժի, շատ կարևոր է որ դա միշտ այսպես ասած ուժեղ առաջ գնա, նաև շատ կարևոր է որ չշեղվենք Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման, անօրինական վավերացման այս դեմ տարվող պայքարից, որովհետեւ որ իշխանությունների նպատակը հենց նաև դա է, որպիսի տանեն, հա, շեղեն մեզ եւ մենք մոռանանք Լազարոտեի կոնվենցիայի դեմ, հա, վավերացման դեմ տարվող պայքարից։ Մենք շատերն ասում են, որ արդեն ուշացած է, հա, ըստեյության պայքարը, քանի որ կոնվենցիան ընդունվել է եւ հիմա նաեւ ինչ որ քննարկումների շարք է գնում, տարբեր հաղորդումների, ձևաչափերի տեսքով, այս ամենը ուշացած է թե ոչ։ Ուրեմն այսպես ասեմ, ես իմ կյանքի փորձից գիտեմ, որ երբեք ուշ չէ, պայքարելու համար երբեք ուշ չէ։ Անշուշտ ավելի դժվար է, քան թե եթե ավելի շուտ սկսվեր պայքարը, բայց դրա համար մենք պետք է իմանանք, ասենք, համանդրական դատարանում տեղ ունեցած գործընթացները, դրա համար մենք պետք է տեղ ունենանք ազգային ժողովում տեղ ունեցած գործընթացները։ Ասեմ այսպես, էլի, այնպես չի որ մենք տեղյակ չենք, երբ որ փետրվարին, հա, դեռևս փետրվարին համանդրական դատարանը մտավ Լանզարոտեի կոնվենցիան, այն ժամանակ նույն Արթուրը եւ Գևորգ Մանուկյան իրենք ներսում էին, մենք էլ ներսում էինք եւ հետ ուղարկվեց Հետ ուղարկվեց չատկումներին դեղ, հարցեր կար, համանդրական դատարանը հարցեր տվեց եւ հետ ուղարկվեց։ Եվ այսպես ասած, դրանից հետո մենք արդեն տեղյակ չեղանք, որ մտավ, եթե մենք տեղյակ լինեինք, այստեղ արդարադար դրությունը արդեն հանգարեց։ Թե չէ մենք ընդեղ էինք, այսպես ասած, արխային ենք ոնց որ, հա, որ հետ ուղարկվեց։ Չնայած մտածված էր իշխանության կողմից։ Ես արդեն չգիտեմ, բայց ամեն դեպքում, եթե չէ, երբեք ուշ չէ, միանշանակ ուշ չէ, միանշանակ։ Ես ասեմ, ես չեմ կասկածում, ինքը չի գործելու Հայաստանի Հանրապետությունում։ Լանզարոտեի կոնվենցիան Հայաստանի Հանրապետությունում չի գործելու։ Չի գործելու։ Չասեմ, մի չի գործելու ինքը։ Իսկ մնացածը վավերացնողները իրենք ովքեր քվեարկել են, հա, իրենք պետք է գրեն իրենց արժանի պատիժը, հա, իրենք բոլորը պետք է ճանաչեն նրանց անուն առ անուն,
ովքեր են մասնակցել։ Ես օգտվելով արդից գագին անգամ կոչ եմ անում նրանց, բոլոր նրանց, ովքեր որ չգիտակցելով են քավարկել, չգիտակցելով են քավարկել, թող իրենք այդպես էլ անգերություն, հա, տղամարդկություն ունենան եւ անգերձորեն սեփական անդրոներին ասեն, որովհետեւ հետագայում արդեն այո, պահը գալու է, դուք ասելու եք, փորձելու եք ասել, բայց ձեզ որ արդեն ոչ մեկ չի լսելու։ Հիմա է պահը։ Հիմա մինչև արդարակ դերության ավարտը, եթե դու որից եմ մեկը ձեր մեջ տղամարդությունը գտնեք եւ կելնեք, կասեք, որ ես սխալմամբ եմ, չիմանալով եմ արել, չնայած չիմանալով հանցագործություն անելը դա այնպես չի որ ներելի է, բայց մեղմացուցիչ, բայց մեղմացուցիչ հանգամանք է, հետո չասեք, չնայած ես հասկանում եմ, որ հիմա ոչ մեկը այնպես իրավիճակ է, որ ոչ մեկը չի գնա այդքանին, բայց ամեն դեպքում, եթե մեջները այդ մարդ կա, ովքեր չի ուզենա, տեսակ համացանցում ինչ էր, համատարած անիծում էին, համատարած պարսավում եւ անիծում էին ժողովուրդը, հա, եւ ում էր պետք սա, ում էր պետք, ես զարմանում եմ իշխող ուժի դրամաբանության վրա նման։ Ձեր ուղիղ եթերում դուք չբացառեցիք, որ անգամ պատրաստվում եք իրենց տներն այցելել, հարևաններին զգուշացնել, սա կիրագործեք, թե պարզապես զգուշացում եք, որովհետև սա նաև հիշեցնում է երկու տարի առաջ, հա, ինչպես էին գնում պատգամավորներին։ Այո, այո, մենք հենց այդ օրը դայել ենք հայտնել, որ պետք է մեկ առ մեկ այցելենք պատգամավորներին, թերթիկ բաժանենք հարևաններին, դեպական, որպեսզի հարևանները իմանան, թե ովքեր են իրենց հարևանները, եւ այդ օրը հայտարարեցինք եւ ասեմ, որ իրանց շտաբով քերական գործ հարուցելը, թե պատկերացեք ինչի շտաբով է Սեզանիվի վարայթի փորձը, դա շտաբելու հանգամանք, հա, հապշտաբ են ուզե գործ հարուցել, հես դա դրանից էր, որ մեր դեմը առնային, այսպես ասած, հա, որ մենք որովհետեւ այդ օրը հայտարարեցինք, որ վաղվանից արդեն սկսում ենք գնալ, եւ տեսեք, արդեն 10 օր կարողացան մեզ շեղել, բայց միանշանակ մենք գնալու ենք, գնալու ենք, արդարակ դերություն ավարտելուց հետո, դե տեսնում եք, հիմա չեն տոնում 5 հոգով հավաքվելու բանանելու, հա, ավարտելուց հետո միանշանակ մենք գնալու ենք, միանշանակ բողոքի ակցիաները տեղի են ունենալու, մինչև այդ էլ երևի թե կշարունակենք ակցիաները, բայց այսպես քիչ թվով բազմահազարանոց ցույցեր չենք փորձի կազմակերպել, որովհետև դե գիտեք, ամեն դեպքում վարակը կա եւ շատ ռիսկային է մարդկանց կուտակել միտեղ եւ չարժի, բայց Եվ արտակարգ դրության հետ կապված, հա, ի վերջո տեսնում ենք Հարևան Վրաստանի, այսպես ասած, դինամիկան, որքան է գնալով նվազում մերը, որքանով է աճում, որտեղ մենք սխալվեցինք եւ որտեղ էր ճիշտ Վրաստանը, դուք այսպես ասած երկու պետություններում էլ շատ լավ գիտեք, հա, ներսից։ Ուրեմն ես այսպես ասեմ, որտեղ մենք սխալվեցինք, որտեղ էր ճիշտ Վրաստանը, ես ամեն դեպքում ասեմ, ամեն դեպքում ողջունելի է վարչական իշխանությունների վարած քաղաքականությունը։ Մենք որտեղ սխալվեցինք, արի մենք մեզանից խոսենք, հա։ Մենք սխալվեցինք դերևս այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը սկսեց իր թիմը ձևավորել թույլ անհատներից։ Մեր սխալը ոչ թե այսօր է, մեր սխալը դերևս, հա, երբ Նիկոլ Փաշինյանը իր թիմում գրեթե չէ, չունի ուժեղ անհատականություններ, չունի։ Այսօր համավարակը դուրս բերեց այն ջրերից, ինչ որ մենք վաղուց գիտենք, մենք վաղուց հասկանում ենք։ Այսօր հիշել եմ, մեկ տարի առաջ էր Սանկտ Պետերբուրգում, այս օրերին էր, մի քանի օր հետո Սանկտ Պետերբուրգում ՀԱԴՄ տնտեսական համաժողով էր մեզ, որի շրջանակներում, հա, Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիման ժամանակ, ես այդ օրերին ընդդեմ եի գտնվում եւ դա շատ լավ տպավորվել է իմ մեջ, եւ Վլադիմիր Պուտինը այսպես մի արտահայտություն արեց, որ ուժեղ ղեկավարները չպետք է վախենան իրենց թիմերում ուժեղ անհատներ ընդգրկելու։ Խնդիրները կարողանում են լուծել ուժեղ անհատները, հա, եւ ինչև է այս խոսակցությունը տպավորվել է իմ մեջ, եւ անցավ, գնաց այս խոսակցությունը, այս համավարակը երբ եկավ, ես ամեն օր հիշում եմ այդ ասածը եւ նայում եմ թիմում չկան ուժեղ անհատներ, հա, Փաշինյանը ինքը մեննակ է փաստացի, մենք կարող ենք սիրել Փաշինյանին, կարող ենք չսիրել Փաշինյանին, կարող ենք ընդունել իր որոշումը, կարող ենք չընդունել, բայց փաստաժեն այսօր ինքը իր թիմում մեննակ է, եւ առանց վարանելու ես կարող եմ ասել, որ իր թիմը գիտակցաբար որոշ մասը անգիտակցաբար ուղիղ ձևով աշխատում է իր դեմ, իր դեմ։ Այսօր Արսեն Թորոսյանի արած քայլերը
որոնք որ Արսեն Թորոսյանը անում է, բացարձակապես, որ նայում ենք, հա, սառուղեղով, Նիկոլ Փաշինյանը Փաշինյանի վարկանիշը կցելու համար է արվում։ Եվ ինչ է նշանակում սեփական թիմում, հա, քու դիգունքից հարվածում են։ Նույնը շատ տեղ է, այսօր մենակ Արսեն Թորոսյանը չի։ Սա համատարած ես տեսնում եմ, որ կա այս խնդիրը, կա այս խնդիրը եւ Նիկոլ Փաշինյանի համար առաջի սխալը դա էր, որ ինքը չի հանդուրժել իր թիմում ուժեղ անհատականությունների, ովքեր այ երի նեղության անգամ ժամանակ, այ այսպես իրավիճակում կարողանային, ասենք, հստակ թեգուս ոչ ժողովրդահաջո, հա, հրամաններով, որոշումներով կանգնեցնեին աղետը, համաղետը։ Եվ Վրաստանի տարբերությունը հենց դրանում է, որ այնտեղ դերևս 12 թվականին, երբ իշխանապողություն տեղի ունեցավ, այնտեղ նույն բիզինան, հա, չվախեցավ ուժեղ անհատականություններով շարժաբադել ինքը իրեն, եւ այսօր այդ ուժեղ անհատականությունը տեսնում ենք։ Երկիրը կարողանում են անգամ այսպես համավարակի ժամանակ շատ թեգուս կադրուկ խիստ որոշումներով, բայց դեմն առնել, հա, որը որ մենք ցավոք այս պայմանը մենք չունենք, եւ դա մեր բոլորի դժբախտությունն է, հասկանում եք։ Ես այստեղ չեմ ուրախանում, այստեղ ինձ համար շատ ցավալի է, եւ առաջին հերթին անշուշտ մեր երկրի, մեր pedagogical համար, եւ երրորդը հենց Նիկոլ Փաշինյանի համար, կարգանում եմ, ինքը շատ այսպես եկավ, անգամ շատ բաներում մենք համամիտ չենք իրար հետ, համակարգիք չենք իրար հետ, բայց ամեն դեպքում բոլորս էլ հասկանում ենք, որ սա լավ առիթ է մեր երկրը կառուցելու, շատ լավ հնարավորություն է մեր երկրը կառուցելու, նոր ճանապարհների ինչ-որ մի ծրագիր բերելու, հա, չգիտեմ, նոր թագամասի, չգիտեմ, բայց ոչ մի բան չեղավ, ոչ մի բան, միայն խոստումներ, միայն խանգարողներ, հա, եւ հետո իր մոտեցումն էլ, տեսեք, միշտ մեղավորներ ապանրում, միշտ անշուշտ մեղավորներ կան, բայց հենց առաջնորդը պետքա ոնց լինի, մեղավորությունը անկախ նրանից իր թիմում ով է մեղավոր, ինքը պետքա իր վրա վերցնի, կամ նախկինները, հա, իշքան ամեն ինչի մեջ նախկիններն են մեղավորը, լավ, մենք երբ պետքա ձերբազատվենք այդ կոմպլեքսից, հա, այդ նախկիններից, հասկացանք, նախկինները սխալ են արել, անշուշտ շատ սխալ են արել, բայց արդեն նախկին են, հիմա դուք ներկա եք, բարի եղեք, թեկուզ նախկինների սխալով հանդերձ լուծեք այս ամեն ինչը, բայց դուք եկել եք, դուք այն ժամանակ ասում եք, որ մենք լավ տղա ենք, այն ամեն ինչը, որ ներկաները չեն կարում, որոնք այսօր արդեն նախկին են, մենք գալու ենք, որ դրանք լուծենք, ճիշտ է, այդպես է այդ եղի ունեցել, ժողովուրդը հավատացել, ասել է, դե եկեք լուծեք։ Հիմա ասում եք, չէ, նախկինները այն աշճանն են գծել, որ մենք սա նախկինները մեղավոր են, հիմա էլ չեն թողնում, որ մենք լուծենք այս խնդիրները։ Այսքանը հերիք չի, մի հատ էլ նոր ձևավորող ուժերին, ովքեր որ սխալները փորձում են բարձրացնել, տանում նախկինների տակ են մտցնում, հա, գիտակցաբար, հասկանալով, որ ժողովուրդը մինչև այստեղը հոգնած է նախկիններից, մինչև այստեղը զզված է նախկիններից, եւ ինչ էլ որ լինի, չի հանդուրժելու նախկինների վերադարձ, եւ շատ սխալներ են ներելու ներկաներին, շատ ու շատ սխալներ են ներելու, դրանից ելնելով ամեն մի շարժում տանում, ասում են, չէ, սա նախկիններն են, այս բողոքի ակցիան նախկինները կազմակերպեցին, այս ամբեզումը նախկինները կազմակերպեցին, սա ինչ է նշանակում, այ դրանից էլ այսպես ստեղծված իրավիճակից ի վերջո ելքը որն է, ինչպես կանքն է պահանջում առնվազն 79 պատգամավորների մանդատը վայր դնելը, թե այլ ելք եք տեսնում, օրինակ իշխանապողության տեսքով։ Ճիշտ ասած, այսպես ասեմ, մեկ մարդիկ կան, որ ասում են կանքը ուզում է իշխանության գալ, սա ուզում եմ մեկը միշտ նշենք, միշտ ասել եմ, կանքը երբևիցե իշխանության չի գալու, կանքը վեր քաղաքական ուժ է միշտ, եւ միշտ վեր քաղաքական ուժ է մնալու, կանքականներից միգուցե մարդիկ լինեն, ովքեր եւ ազգային ժողով գնան եւ կառավարության անդամ դառնան, սա ժամանակը ցույց կտա, անշուշտ շատ լավ կադրեր ունի այսօր կամքը, որոնք կարող են տարբեր տեղերում ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Ասեմ մի բան եմ ասեմ, անգես, եթե մենք ուզենանք իշխանության գալ, մեր հայտարարած օրից 30 օր հետո մենք իշխանությունում կլինենք, այստեղ է որ մեզանից վախենում են, այստեղ է որ մեր ուժը հասկանում են, մենք մեր հայտարարած օրից ընդամենը 1 ամիս անց մենք կլինենք իշխանության, բայց իշխանությունը ինքնանպատակ չէ, իշխանության գալը ինքնանպատակ չէ, իշխանությունը գործիք է, միջոց է, որով ծառայեցնելու ենք հզոր Հայաստանի ստեղծման կառուցման համար, ճիշտ եմ, եւ մենք գտնում ենք, որ պարտադիր չի, որ կամք լինի իշխանությանում,
եւ որբիսի կարողանանք հազոր Հայաստան կառուցել։ Մենք գտնում ենք, որ պետք է ունենանք ծրագիր, ազգային ծրագիր 10, մոտակա 10 տարվա, 30, 50, 100 եւ 150 ազգային ծրագիր եւ քաղաքական ուսակցությունները, քաղաքական ուժերը, այսօր մեկը կլինի իշխանությունում, 10 տարի հետո մյուսը կլինի, 25 տարի հետո մյուսը կլինի, բոլորը, բոլորը պետք է ծառայեն այդ ծրագրի կյանքի կոչմանը, հա։ Օրինակ ինչի՞ Վրաստանը, հարևան Վրաստանը կարողացավ, ասենք մի 7-8 տարում 6 վարչապետ փոխել եւ մենք չենք կարողանում, հա։ Նրանց տեսեք, նրանց մոտ առհասարակ ինչի է ստացվում, որովհետեւ եթե, հա, այսօր Պողոսը չի կարողանում, վաղը Պետրոսն է գալիս, Պետրոսը չի կարողանում ծրագիրը կյանքի կոչելու, հա։ Եվ մենք այսօր պետք է նշչոր կանքը պետք է ստեղծի, բայց կանքը աշխատում է դրա վրա։ Բոլոր ուժերով, ով որ իսկապես ցանկանում է, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում լինի հզոր, գերհզոր պետություն, մենք հավատում ենք, որ դա հնարավոր է։ Այո, պատերազմի մեջ կտնվելով մենք հավատում ենք, որ դա հնարավոր է, եւ մենք վստահ ենք, որ դրան հասնելու ենք։ Հայաստանը կամ գոյություն չի ունենալու աշխարհի քաղաքական քարտեզի վրա, կամ լինելու է հզոր։ Առաջի տարբերակը բացառվում է, ուրեմն Հայաստանը պետք է լինի հզոր, գերհզոր երկիր, Հայաստանի Հանրապետություն, եւ մենք հավատում ենք դրան, հա, եւ մենք մտածում ենք, որ այդ առաքելության համար պարտադիր չի, որ դու իշխանությունում լինես, անշուշտ իշխանությունը հավելյալ գործիք է, եմ ասում, գործիքակազմը է դրան հասնելու, բայց մենք գտնում ենք, որ ազգային ծրագիրը պետք է կազմվի օր առաջ, հա, բոլոր այն շահագրգիր ուժերը, ովքեր որ իրենց գտնում են, որ իրենք ունեն այդ պոտենցիալը, այդ ներուժը, այդ ծրագիրը կազմելու մեջ տանելու, եւ պետք է օր առաջ համահայկական կոնսենսուս ձևավորվի, չպիտի լինեն մերոնքական, ձերոնքական, նրանքական, ամեն մի մարդու, հայի ռեսուրսը ունեցած պոտենցիալը կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ներդնել Հայաստանի Հանրապետության հզորացման վրա, ամեն մեկի դե իր չափով։ Ես չեմ ասում, որ հանցագործություններին պետք է ներել, ոչ, անշուշտ հանցագործներին պետք է պաշել, բայց ի՞նչ տեղ ունեցավ, հիմա մի քիչ շեղում եմ թեմայից, կաշառակերության դեմ պայքարի անվանդան եկել էին, այսօր կաշառակերությունը խեղդում է երկիրը արդեն, հասկանում եք։ Հիմա թե ինչի՞ց է դա, հիմա թե Փաշինյանն է մեղավոր, թե Փաշինյանը մեղավոր չի, բայց կաշառակերությունը այսօր խեղդում է երկիրը, չէ՞։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասել է, որ չկա կաշառակերություն։ Դե մենք շատ բան կարող ենք ասել, որ չկա։ Չկալը մի բան է, իրականությունը, կյանքը մի բան է, այ նորերի սախալներից մեկն էլ ի՞նչն էր, հա, որ իրենք ՀԿ-ի հետ կռվելով, ՀԿ-ի հետ էսպես, հա, ՀԿ-ին հրեշացնելով, ՀԿ-ի հետ կռվելով իրենք ՀԿ-ացան։ Եվ ավելի շուտ, քան ՀԿ-ն, եթե ՀԿ-ը, հա, այդ վերջի իր բանին, հա, արդարավոր երևույթներին հասնելու համար 10-20 տարի պետք եղավ, իրենք 2 տարում հասան դրան, հա, կա այդպես հոգեբանական երևույթ, որ ում հետ որ կերվում է մարդը, նամանվում է նրան, հա, ում դեմ որ պայքարում է, ինչի դեմ, հա, այսօր նորերը ՀԿ-ի դեմ կռվելով իրենք հայկացան, եւ 2 տարուց ավելի կար ժամանակազրույց, եթե նրանց 20 տարի պետք եղավ նախկիներին, իրենք 2 տարում արդեն նույն ձև են ՀԿ-ին, էլ ինչ ասում էինք, ասում էինք չի կար նման բան, հիշում եք, ինչ ասում էինք, ասում էինք կաշառակերություն, ասում էինք չի կար նման բան, հա, ասում էինք սա, ասում էինք չի կար նման բան, բարձր որ հիմա իրանք էլ կասեն, որ չի կար նման բան, բայց իրականում կա, անշուշտ դերևս այդ աշճանին չի, բայց արդեն կա, արդեն կաշառակերությունը առօրյա երևույթ է, գուցե իրեն սխալ են եկել զեկուցում եւ ինքը տեղյակ չի դրա մասին, սա մի այլ բան է, բայց կաշառակերություն կա այսօր, եւ շատ գրեթե բոլոր արդարավոր երևույթները, ինչ որ նախինում կային, այսօր էլ կա, մի քիչ գուցե տրանսֆորմացվել է ձևը, բայց միանշանակ կա, միանշանակ անարդարությունը կա, միանշանակ մերի ձերի անելը կա, առավելություն ունեցող մարդիկ միանշանակ կան, ինչ մասին ենք խոսքը։ Այնուամենայնիվ հզոր Հայաստանի հավատով էլ թերևս ամփոփենք զրույցը, պարոն Չախալյան։ Միանշանակ կգնում եմ, մենք կառուցելու ենք հզոր Հայաստան, իմ գիտակից կյանքի, հա, գոնե վերջի 20 տարին, հա, գոնե վերջի 20-22 տարին ես նվիրել եմ այդ պայքարին, եւ այսօր առավել քան երբևիցե ես հավատում եմ, որ մենք հասնելու ենք դրան։ Ինչ վերաբերում է ազգային ժողովի ցերելուն, այո, մեր մահաճն է, որպեսզի ազգային ժողովը ցրվի, տեսեք, այնտեղ մի քանի քաղաքական ուժեր կան, առաջարկում են, որ իմ քայլը իշխող կուսակցությունը իրենց մեջ Նիկոլ Փաշինյանին փոխնորդ կդնի, բան
Ինչ է նշանակում դա, ինչ աբսուրդ։ Իմ քայլը ով է, իմ քայլի 79-88 պատգամավորներից է կամ մարդիկ անշուշտ, որ իրենք կանադականություններ են, բայց մատների վրա կարելի է հաշվել։ Հնացածը Նիկոլ Փաշինյանի շուկի տակ են եկել իշխանության, հա՞։ Անգես։ Եվ ինչ է նշանակում հիմա իրենք իրենց մեջից փոխանորդ գտնեն Նիկոլ Փաշինյանին։ Իրենք իրենց մեջից փոխանորդ չպիտի գտնեն Նիկոլ Փաշինյանին։ Իրենք պետք է վայրեն այս մանդատները, գնան տուն, գնան տուն, նոր ընտրություններ պետք է լինի։ Եվ տեսեք, այստեղ մի հատ կարևոր բան էլ կա ազգային ժողովի հետ կապված։ Նախկինները ամեն դեպքում բալանսավորել էին, բալանսավորել էին, եւ ազատականը, եւ պահպանողականը, հա, բալանսավորված էր։ Այս ազգային ժողովը ինքը համատարած ազատականը, հա, համատարած։ Պատկերացրեք, ամենապահպանողականը ԲՀԿ-ն է։ Այսինքն, եւ դրա համար այս խնդիրները շատ են։ Հապշտապ այս ամեն ինչը եղավ, հա։ Այս էֆորիայից նույն իշխող ուժը իր ինքն էլ անակնկալ եկավ իր հաղթանակից եւ շտապ հապշտապ ձևավորելով, ասենք շատ կարեւոր, հա, հակառակ մեխանիզմները բաց թողեց։ Եթե ազգային ժողովում լինեին, հա, ազգային ուժեր, պահպանողական ուժեր, ու այսպես ամեն ինչը հեշտ չէ լինի, բանասավորված կլիներ ամեն ինչը, եթե դրանից միմյանը կշարեր իշխող ուժը, հա, իշխանությունները կշարեն միմյանց, միմյան։ Բայց այսօր չկա նման բան, բալանս գոյություն չունի, բացարձակապես, հա, իշխող մեծամասն եւ իշխող մեծամասնությունը եւ ԼՀԿ-ն, հա, այսօր ազատականներ են։ Սա էլ եմ ուզում ընդգրկեմ, այնպես չի, որ մենք ազատականության հանդեպ թշնամանքով ենք վերաբերվում, կամ բան չէ, հակառակը, այն մարդիկ, ովքեր իսկապես քաղաքապարապես ազատական են, մենք հարգում ենք իրենց եւ իրենց քաղաքապարը եւ իրենց տեսակետը, բայց այսօր իրենք իրենց ազատական հորժորժող մեծամասնությունը բացարձակապես ազատականության հետ հեշտ կապ չունի։ Ինքը ընդհանրապես այդ գաղափարները շահարկելով փողերա փախցնում դերսից, բայց այդ փողերն էլ մի հատ էլ մեր երկրին վնաս է տալիս, այ այստեղ մեր խնդիրն է, եթե մարդիկ իսկապես ազատական են գաղափարով, անով ողջունելի է միանշանակ։ Անշուշտ շատ բաներում կարող ենք չհամաձայնվենք իրար հետ, վիճենք, բայց իրանց ասածին մեջ էլ յոգուտ մեր պետության, յոգուտ մեր pedagogian քաղենք, հա, բաղադրիչներ, բայց աբսուրդ է։ Լավի մեջ էլ ամեր pedagogian-ը դուժում, վատի մեջ էլ ամեր pedagogian-ը դուժում, ուստպես դուժելով գնում է, չգիտեմ, միջև ուշ։ Ամեն դեպքում, հա, եզրափակեք հզոր Հայաստանի տեսականով, միանշանակ մենք կերդելենք հզոր Հայաստան, ձեզ շնորհակալություն, հաճախ։Հրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919